Սիրիայի նախագահ Բաշար Ասադի կառավարումը մոտենում է ավարտին և Ռուսաստանը պետք է ընտրություն կատարի, միանում է Վաշինգտոնին և նրա դաշնակիցներին, թե մնում է Ասադի և Հեզբոլա խմբավորման հետ։ Այս մասին այսօր հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղ Ռեքս Թիլերսոնը մեծ յոթնակի անդամ երկրների արտգործնախարարների գագաթնաժողովին։ I think it's clear to all of us that the reign of the Assad family is coming to an end. Հիշեցնենք, Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի, Կանադայի, Գերմանիայի, Ֆրանսիայի, Իտալիայի և Ճապոնիայի արտգործնախարարներն, ինչպես նաև նրանց գործընկերները Թուրքիայից, Արաբական Միացյալ Էմիրություններից, Սաուդյան Արաբիայից, Հորդանանից և Քաթարից իտալական Լուկա քաղաքում հավաքվել են քննարկելու Սիրիայի հարցը, նպատակ ունենալով կանխել 6 տարի շարունակվող պատերազմը։ Նիստը հիշեցնենք, հաջորդում է ապրիլի 7-ին ամերիկյան զինուժի կողմից սիրիական շայրատ ռազմական օդանավակայանի հրթիռակոծմանը Պենտագոն այդ հարվածները հասցրել է ի պատասխան Իդլիբում քիմիական զենքի կիրառման, ինչի հետևանքով սպանվել է ավելի քան 8 տասնյակ խաղաբնակիչ, այդ թվում կանայք և երեխաներ։ Խոսելով քիմիական հարձակման մասին, Թիլերսոնն այսօր նաև հայտարարել է, մենք չենք կարող թույլ տալ, որպեսզի նման բան նորից տեղի ունենա։ We can't let this happen again. Չնայած գագաթնաժողովի գրեթե բոլոր մասնակիցների շուրթերից Սիրիայի և Ռուսաստանի հասցեին հնչող կոշտ քննադատությանը, այդուհանդերձ մեծ յոթնյակն այդպես էլ չկարողացավ միասնական դիրքորոշման հասնել Սիրիայի և Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցների ընդլայնման հարցում, ինչը պնդում էր Մեծ Բրիտանիան։ Այս մասին հայտարարել է Ֆրանսիայի արտգործնախարար Ժան Մարկեյրոն։ Ֆրանսիացի դիվանագետի խոսքերով պատժամիջոցների ընդլայնման հարցով համաձայնության չկան, սակայն գագաթնաժողովի բոլոր մասնակիցները միասնական են մեկ հարցում. Բաշար Ասադը չի կարող առնչություն ունենալ Սիրիայի ապագայի հետ։ Արտգործնախարար Էյրոյի խոսքերով սիրական ճգնաժամի կարգավորման առաջին քայլը պետք է լինի հրադադար, իսկ դրա վերահսկողությունը պետք է դրվի միջազգային հանրության վրա։ Էյրոն կրկնել է, Ռուսաստանը պետք է ընդունի Սիրիայում տեղի ունեցածի պատասխանատվությունը։ Ժան Մարկերոյի իտալացի պաշտոնակիցն էլ պնդել է, Ռուսաստանը պետք է ներգրավված լինի սիրական հակամարտության կարգավորման գործընթացում։ Ռուսաստանը չպետք է մեկուսացվի ընդհակառակը, Մոսկվան պետք է հնարավորինս մասնակից լինի Սիրիայի անցումային գործընթացներում, մասնավորապես ասել է Անջելինո Ալֆանոն։ Di metterla in un angolo, ma anche chiedendo a Putin di esigere il credito finora concesso ad Assad.